Queria mencionar que o Mangue Moss trouxe. Eu sei que é Jorge. A sabor de Mangue Nicaré e Dranis me puto de horas. Seres botagam que o Paulo Jorge fez. Drama com credeiro Xuxa e Borra. Com credeiro Xuxa e Dres. Pode um homem ali. Puxa o mãe que é a música que se chama em gosto. Oh, Corovinha. Nicorovinha. Corovinha. Jogo. Em. Quase não. Bana. Mas cantou a tona. Nicorovinha. Nem que tinha ali. A minha ordança. E subir a muba. Bana. Esse treinarinho. Mnam yazmış. Kılıçnaz indurnerin jorsi. Evet. Ya la kremi zincir zingan. Indur jardin. Oh. Sana kalsın. Tamam. Tam esin çocuğu. Donan sarke. Çe don çen sarke. Onu tam en umutlamaz. Nesli yaptı ha. Էլ չես կարում դուրս գաս։ Չեն կանեն, մեր ձելերն է չեն կարում անեն։ Շով այնքան թուրտը էստեր։ Ասեմ, որ դրանն եմ խաղում։ Էն անիչ ես դրանն եմ, էլի խաղում։ Դրանն եմ խաղում, դրանն եմ խաղում, դրանն եմ խաղում, դրանն եմ խաղում։ Էն անիչ տենց եմ ասում, բայց իսկական է հիմա և իրանական դրանն եմ անելու։ Ժողով մինչև Minecraft 1-ը նելու եմ։ Այստը դոմ կա։ Ժողով որ գիտեմ է, որ ստի կաղղակի մորացել եմ։ Ոչ, ինչ է ծուրտը։ Ասովա, հաջող սես։ Ինդոն ներկուկ ենք, ինդոն մերի երեկ ենք, գանք, հնք։ Երեք գոն։ Վախում եմ բողը, վախում եմ ընկնեմ այս փորձանքի մեջ։ Այս ենց հնանեմ մեն մեջը։ Այնտեղ կա ժիլյոզին էր։ Այնտեղ կա ժիլյոզին։ Ինքն գալ սարկես։ Ես իմ համար հանգիս կապայում եմ ժիլեզը, կապայում, կապայց, կանդում եմ իմ ժիլեզը, երկու հատիկ, ինչ, սա երկո ժիլեզը, ոյ, դու ոգտություն իր, ոգտություն, ոչ մի ակտություն է չկա, դու մենակ դուսեք է, այի մենակ դուսեք է, ժողովուրդում ես կործրի, օգն է գտնել։ Միշելով այս կոմերքն է, չէ ասա տեսի իմը չի, ժղսնեմ, որ իմինին այ եսպիսի գրիշը չկա։ Միշելով ես ջրի մոտերքն է, դրամար այս ենց, գնում եմ ջրի մոտերքով հետ, հալավ ժողս գտա։ Ինչ ես աղջքերը չկրը հան, հան, հան։ Ha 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 ha
Anne, ça sert à une chemise dans la chevelure, mais dans sa nom, bataille, j'ai cru comme ça, mais attends, vraiment, dans sa tienne, le hanum. Mais ça, mais c'est que mon élo. Et ça, tu sais, c'est mon élo aussi. Où je vais tout ressentir comme un mot de chine. Et je vais m'arrêter. Mais ce qu'il y a, elle est une salade. Je vous dis, je ne suis pas rentré, mais je ne serai qu'à l'orana tertiaire. C'est un peu que c'est un sandam, mais je suis là. Je suis mort, je suis mort. Ժողովրդան որոշել եմ քարերը մի տեղ դնեմ, ուրիշ բաները մի տեղ դնեմ, նենց որ ես սրանք վերցնում եմ, ու որոշեցի ուրիշ սունդուկների մ դնել։ Ժողովուրդ, գիտեք ինչ եմ լսել, որ սա այստեղ չի ծնվում։ Էսի դնում ենք, ոյ, էր մի սոֆիաստը, դնում ենք, վետրով վերցնում ենք, դնում ենք էստեղ, խլիեբը վերցնում ենք, դնում ենք էստեղ, դնում ենք էստեղ, ու, սյո, պատրաստ է, էսա սրանք տենամ ինչ եմ անում, անակ, դա ժողովուրդ ես, սրանք ուրի սունդուկ պետք կդնենք, լավ, սրանք այստեղ կդնեմ, բայց ես ու դեզ այո, ես զոմբիս տեմ որտեղ են որտեղ, բայց զոմբիս որտեղ են որտեղ են որտեղ, շոս կան է, մամի մուրիս բան սարք եմ էլի բա, ուրեմն մենք կսարք ենք, արդեն գիտեք, են ես սարքում այ Parza jogurtun. Sunduk. Ena tasa geli. Es vordi dnem. Es te dnem, ha? Es manin ka yeri cheri gortsun es. Es imna. Ezo mi munkaya. Բա, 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 բա
Also, jetzt erzählen wir dir einfach mal Greg. Schon du gehört? Schon. Was schon darfst du, wo du es kann hechten? Lüse, lüse. Schon alle Watzen, Kette, Gang. Es ist so mal ein Teil, was du getan hast. Schon alle Watzen, Bedank. Bedank? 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 Abididim, bidim, bididim, bidim. Er ist in Trajan, mit dem Bossack. Так, schau, na komm, ich schau, ich schau, ich schau. Weiter, ich gehe da, mein Schenk an. Ah, Murat, mein Schenk. Er ist der Sarankeng, der Name. Was schaut den Kopf und ist der? Und da liegt mir der Äste. Es ist der. Das heißt, ah, ist der Hotelchen drin, so gut. Zombie in die Zylinder ist der. Feuer! Так. Es ist der, es ist der. Jetzt der, das ist der.
տակ էլ չգիտենք ինչ անենք, նա ենք տանկով երկնով, մալանով, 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 լավ, մի բան կա, որ նորմալ չի, ես գիտեմ ինչ, ես, ես տեղ ենք դմում, սամայլոտը կերավ է մեզ, հերիքա ձերը կտրի սամայլոտ, Դեն ասնսով այգ այլի Ուկրանիայից կամ Ռուսիստանից Ես կնա ույն բեսխի ենց կարազն հատիկ Սունդուկ Սունդուկ Հի ել դու դնում ապե Ես շամ դնում ինչ է դնվում այդ տեղ Վեսի էլ ես տեղ ու Ես տեղ տնենքա Ոպա, սաղ տներ է սունդուկա Նայ, եսի քարի համարա Եսի ուզվեշերի համարա Եսի ինչ հերե անունը ոսկների համարա Եսի ուտելիքների համարա Եսի թերի համարա Եսի ինչ համարա լավ, ես այդ բրոնյայի համարա հոպ, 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 մնած միատիկ շարդվարա ես տեկ, բա շիտի համար, ստեղ կդնենք շիտա, չէ ավել ավաշիտը թրերի հետ դնենք, չմ, վերջացնինք մենք, Մեր դոմիկը, դոմիկը թե տունը, չկեմ, չեմ ասկեմ սա, դոմիկը թե տուն։ Դե ինչ տեսյուն բոլորին, շարնակությունը կտեսնեք մաս հինգում։